Հալո, բարև ձեզ, ալո, հրատապագույն եթեր, Եգիպտոսից, մեր հին հայկական հողերից էլի, ինչպես միշտ պրամիկոյի եթերում է Զարթուրում բզնունի պրամիկոյի էֆիլի բիլսե օն, և ես հիմա գտնվում եմ այստեղի Եգիպտոսի, ուրեմն բանում, ոցերկոչում, ալբատրոս պալաս, այդա մի հյուրանության որ պալասը լինչ է, ուզում են ասեն տրիապկայ է, էլի, բանա, էլի, հեսա սկսեմ սյուստալ ես, ուրեմն սրանց բան նա, այս ալբատրոս պալաս նա, սենց դե բանա, էլի, մոթել է, էլի, ոնցր, արա դաժը մոթել էլ չի եսի, վրինցիպի բանա, ոնց հա, ու սենց, ուրեմն, սենց յանիմ թե հույրանոց են ասում հայերը, հույրանոց, հա, տեղացի, այդ թաղ եմ բոյատարը, կյոմ ուր կյադա, այս սով ես կնիկը մատավ նարաս, այս սով են արաս, հա, ու սենց, որ դուս են կալիս ես, ուրեմն, հրեն ծովն է, ինչ ասեմ, սրանք ասմ են կարմիր ծով, բան, առա, ասենք, հայերը ասմ են, գնասին կարմիր ծով, առա, հայերը, եթե մի կիչ բան է, մի իսկան, այս իսկան, հայրենասիրություն ունեն այն, ասկամենք ասեին, որովհետև ես ծովը բանը, նախկինները ենքան մեզ բանարեցին, մորդեցին ես ծովի մեջ, որ դարել էր կարմիր, դե պարզա, որ ամենիչ նախկիններն են մեղա, որ այդ արդն չենք է խոզում, դեն այս իրանց կարմիր ծով են, հրեն են բաննա, թերակղզինա, միատ հսկա, սենց հուշարձան դնի, կամ նիկոլի, կամ հովի կաղազերանի, տեսնենք էրի, ուրեմ են սրանց հես ասենց, իշու կորպուսներ են, հոստելոտ իշու բանա էրի զիբիլը, հաստե ալակարտ, բան ռեստորան, ալակարտը որն արա, կամ մենք որ կարտ էինք խաղում, գիտեք ոնց են պահում, ինձ թվում է բոլոր ստեղի հայերը բան են, նախկիններ են, նախկին թալանչին են, արա ինչ է, գիտեք ինչ են անում, արա սրպիչավոր տանում են, թալնում են, սա ոնց են նախկինը, սրպիչները թալնում, ես շամպ արա տանում ու տանում, ինչ կա չկա, խալիներով, մալիներով, բաներով, ոչ միտև ուժը զայլ, ռուսներն է պակաս չեն, հրուսները, արա հրուսը վապշե սորդել արա, են որ մեկին տեսա միատ հրուս կնիք էր են ես լրիվ տեսքից ման արա ասրանց շվեցկի ստոլա, դեստե կրուղլի սուտկա շվեցկի ստոլա, վիձիցիլի, շվեցկի, արա ամեն ինչ վերցնում էր, սաղ տնում էր հիրասումքի մեջ, էվ վինիքները, հետո վինիքի վրից ես ձերով էտ պանիր ես, շիտքի պանիր էր, էդի, կալպաս, մալպաս, ուսրանց է չգիրեմ ոնց խոսամ, դե գիտեք ես տողա, հրուսերենից վապշե նի բե, նի զէ, ասկարում եք, հա, ասենք ասեցի, մի անգամ տեսա, խոսացինք ասցի զդրաստվու ովայցի, հա, հիմա երիկուն եք, այդ նույն մարդուն տեսա, դե ոնց հա, ինչ եմ ուզում ասեմ, ստեղենց, նախկինների տեղ, այս ենց պրծնեմ, խնդրեմ, մանիտ, հելստենց, այլ յանիմ աշխատում են, այլ թողեք թո մարդիկ աշխատել էլի, հա, ուրեմ են, ինչ եմ ուզում ասել, այդ լիկը բաներ, նախկիններ, բայց ես որ միատ մտքովս միատ միտ կանցար, գիտեք, ես որ բան էին անում, ուրեմ են, դոգը, մեր դոգը,
Արա էս բանը օրենքը քի հանեցին էմ որ շտրաֆեր էին դնում էն բանի համար, քֆուրների համար։ Արա տնաշեններ, այդ շտրա բանը օրենքը որ չանեիք, հիմա դոգը այնքան է քրվել էս քանի տարվանի։ Ասենք դոգի քֆուրների շտրաֆերով կարելի էր մոտավորապես 45 հատ սու ինքնաթիռ առնել, ասենք կամ էլ մի 60 հատ բան, այդ բան սուզանա։ Ասենք մի քիչ ֆայմ ունեցեք էլ, արա մի քիչ խելք ունեցեք էլ, նա մանանից է, ես ասեմ արդիք кайֆավատ են լինում։ Նա մեր տեղական բանն է, այդ ինչա։ Բալի ծառա ինչ է էսի, հա։ Ասեն էս մարդիկ գուլա հլսրան ծառա, արա ոչ ամոթ ունեմ, ոչ ապուր, արա էս արա տակլոր, չափլախ, հենա ինքնիկը տակլոր, կիսատակ։ Լավ, չշեղվենք։ Ահա, ստե լափում են, մեկ։ Նախկինները ստեղ լափում են։ Հազիվ լափաման ենք թե լափում ու լափում ուտում ուտում, արա էսի խայտարակություն, արա էսի։ Հա, ինչ էի ուզում ասել, ուրեմն կամ բանը, Արզաքանցյանը, ուրեմն Արզաքանցյանը ինչ էր անում, ուրեմն լսել է, որ Հնդկաստանից բան չէ, զենքեր էին բերում, դե Հայաստանը սկսել է Հնդկաստանից զենքեր առնել, գնել։ Հա, իմիջալուս մի բան, ուրեմն հնդկական զենքերը, ասենք այդ ռակետները, այդ վատ հատկություն ունեն, իրանց որ թողում ես մի շու կոնկրետ ուղությամբ, արա կես ճամփին օդում կանգնում են ու սկսում են երկել պարել, են իրանց բաներով, երկելով, մերկելով, ստեն իմիջալուս մի հատ հնդիկ տեսա, ասում եմ անգեր ջան, ասում հայերեն, էլի դե պարզ որ հասկանա, ասում անգեր ջան, ձեր ռաչ կապուրը խի, ասենք խոսքի սահման չի պահում, խի, ասենք պոստերում չի, բան չհասկացավ, անգլիագետ, էլի ոչ լեզու գիտեն, ոչ բան։ Հա, ու էս որ բանը Արզաքանցյանը իմացա, որ Հայաստանը Հնդկաստանից զենքեր է առնում, հա, մեկը իմացել էր, իրան Արզաքանցյանին ասել էին, որ դե, ասում այդ նախկինների վաղ բանակում դե բաները, զինվորները բահերով էին, չէ՞ կռվում, բահերով, նախկինների վաղ զենք չկար, մենակ բահեր, ուրեմն բահը վերցնում էին ու սենց քցում էին տանկի վրա, ու տանկը գմփում էր, դդախ էդ ուդարից, էլի։ Հիմա էս Արզաքանցյանը իմացել է, որ յանի բան, բանակում բահեր են պետք, արա գնացի Հնդկաստանից մի 65,000 հատ ֆուր բահ բերել։ Ասում են, հոդու աննորմալ չես, ես կամ բահ ինչ են անում, ասում ո՞նց, բա ինչո՞վ պիտի բան, ասենք կռվեն, էլի, ասել են բահերով են կռվում։ Արա ոչ ու կատաստրոֆա, կատաստրոֆա, ասենք հնդիկը ու զենքը ու, արա ասում են մոտում կայնում սկսում են երկել պարել, էդի զենքը, ու դրանց երկել պարելն է, գիտեք, մի 4 ժամ տևում է։ Այդ 4 ժամը որ անցավ, ընդ է որ դու պիտի ընգնես դրա հետ, արդեն մարդ չի մնում, դուշման չի մնում թշնամի։ Վայ, արա, վայ, ես մի ուրիշ ձևի բան, ասենք կամ մեր Նիկոլը, արա Նիկոլը, Նիկոլը հլը տես ինչ եկա հսկա երկիր այսի, հսկա մեծ, շատ մեծ հսկա, արեք մեր Նիկոլին հրգեք ստեղա, արա մի երկու տարում ես կես հողերը կհանձնի, հա, բայց դե հող կա, խոսքի սա անապատա, ասենք անապատ ինչ է, դժգույն, դժբախտ անապատ է, էլի քնձռոտ, ինչ ու ավազը, թափած ավազ, թքեմ տենց ավազի վրեն արա եկի, ո՞ բան չի, հրգենք ստոթով բանը, վաշի Նիկոլը մեր համար դարել է բան, գիտեք, ուրեմն մեր համար դարել է բան, ոնց են ասում, Բրեժնև, Բրեժնևա դարել արա, սաղ արդեն նատ դայել են եղել, բայց Նիկոլը կա, Նիկոլը կա ու կա, ասես լրվել է իրա, ասես թարվել է իրա տեղ ու չի շարժում տեղից, ասում եմ հրգենք ստե արա, ստե էն ինչ, նավ էլ, ես իմ ինչ, ես զրթուզ իմ, հենա ինչ ու բարադի մարդիկ են լողնում, անկապ, ես ովքեր են, ես ինչեր են, արա, ստե պետք է մեր հայերին բերեն Նիկոլի հետ, Նիկոլը ու իրա բանը, խումբը, իրա այդ բանը, թափարա խումբը, արա սրանք, դրանք որ եկան ստե չէ, արա մերկու շապհատում սաղ կհանձնեն, է նավ, մավ, օբշի, սաղ կտան թուրքերին, դե ավելի ոնց որ առատաձեռ են, ու իրանք ճիշտ են անում, գիտեք, այդ մենք ենք, նախկինները շատ դե թարախ էին, բան էին, ձեռից փակ էին, էլի, հլը լափում ու լափում, արա լափում ու լափում, արա էս ինչ ասնե կատարվում, արա, հա, ինչ էի ուզում ասել, հա, Նիկոլին բերենք, կամ բանին, բավշե այդ սաղ թայֆ են բերենք, այդ Արզաքանցյան, Մարզաքանցյան, բաները, նույն պուպուլիկը, ստե շատ պետք կգա, պուպուլիկը, հա, սես կկանգնի, կասի, արա, պուպուլիկը, կասի, ու խերմի այս հողերը, բերեք հանձնենք, հա, նորմար, Սիմոն Ալինյանին, բանին են, Քոչար Անդրանիկյանին, կգա, սես բեղերով խաղեր կտա, բան սաղ, ոչ եմ երկիրը կքանդեն, է, նորմալ գայդին երկիր կկարուցեն, որը դեր ես եգիպտացիկ բան են, ես ստրուկի նման ազգ են, էլի սաղ կյանք ստրուկ են եղել, խոսքի, ու ստեղ գիրեք, դե, մեր նման լիքը բաներ ալինում, հեղափոխություններ, պաստայանի հեղափոխություններ ալինում, ու սրանց ուրեմ խապել են, սարիվ եգիպտացիներ, խապել են, որ
են բաներ, են բուրգերը, այդ բանը, ոնց է, կայրը, ինչ ասած, նա մերա քաղաքը, այս Եգիպտոսի բանը, մերա քաղաքը ոնց է, կայրա, քերոյա, ինչ է, ասում է, թե բուրգերը, ասում է, փաստորեն, դա նախկիների դղյակներն են, ախպեր ջան, ոնց որ այդ բուրգերի կողքները իրանց տեղական բադեն, բադենն է եղել լափամանով, ու իրանք լափել են եգիպտացիների փողերը, մսխել են, մխսել են եգիպտացիների փողերը, սաղ թարներ են, դրա համար սաղ որ ստեպան է գնում, հեղափոխություններ, դե մեր ազգի նման բան են, դե լիսնց, ականջները